Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք ելույթները։ Ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Անի Սամսոնյանին։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այս հատուկ նիստով վերջապես սա կլինի վերջինը, որ վարչապետ չի ընտրվի և ազգային ժողովը իրավունքի ուժով կարձակվի։ Ես ուրախ եմ, որ այլևս ստիպված չեմ լինելու պատասխանել մարդկանց այն հարցերին և պնդումներին, որ արտահերթ ընտրություններ չեն լինելու, իշխանությունը մի պրովոկացիա կանի, Բարգավաճ Հայաստանը սյուրպրիզ կմատուցի կամ լուսավոր Հայաստանի վրա են ճնշումները մեծ, միգուցե չեք դիմանա և այսպես շարունակ, բայց այսօր մենք վերջապես այդ բոլոր խոսակցությունները կփակենք և կնախապատրաստվենք արտահերթ ընտրությունների։ Դուք գիտեք, որ շաբաթներ առաջ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը հանդես եկավ ելույթով և ասեց, որ մենք ունենք հայտարարության տեքստ, որը մենք արդեն իդեպ հրապարակել ենք, բայց արտահերթ ընտրություններին ընդառաջ ես ուզում եմ, որպեսզի այդ տեքստը հնչի նաև ազգային ժողովի ամբիոնից, որովհետև դա արժանի է հնչելու ազգային ժողովի ամբիոնից և այն ոչ միայն առաջարկ է, այլ նաև մարտահրավեր է բոլոր քաղաքական ուժերին, որպեսզի քարոզարշավը արտահերթ ընտրություններին ընդառաջ անցնի կառուցողական մթնոլորտում։ Եվ այսպես, սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերի հանրային համաձայնության հայտարարությունն եմ ձեզ ներկայացնում, որը հրապարակվել է 2021 թվականի մայիսի 6-ին։ Ելնելով Հայաստանի Հանրապետությունում առաջացած քաղաքական, հումանիտար, առողջապահական, կառավարման և բարոյական ճգնաժամերի, սոցիալ-տնտեսական խորացող խնդիրների, արտաքին ռազմական և այլ մարտահրավերների առկայությունից, Հայաստանի Հանրապետության քաղաքական համակարգն առողջացնելու անհրաժեշտությունից, Հայաստանի Հանրապետությունում հասարակության պառակտման, հակադիր բևեռների բաժանելու, ատելություն քարոզելու հակազգային և հակապետական դրսևորումների դեմ միասնական պայքարի անհրաժեշտությունից, հասարակական քաղաքական միջավայրում փոխադարձ վիրավորանքի, զրպարտության, սուտ մատնության, ատելության խոսքի և հանրային խոսքին ոչ հարիր այլ դրսևորումների դեմ միասնական պայքարի անհրաժեշտությունից, օրհասական պահերին հայ ժողովրդի հավաքական գիտակցության բեղմնավոր ներուժն օգտագործելու առաջնահերթությունից և գիտակցելով իրենց պատասխանատվությունը ազգային միասնականությունն անսասան պահելու, իր նվիրյալ նախնիների պատգամի, ապագա սերունդների բարոյական կենսակերպի և ընդհանրապես հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության ապագայի առջև սույն հայտարարությանը միացող քաղաքական ուժերի ներկայացուցիչներս պարտավորվում ենք հանրային խոսքում, քաղաքական պայքարի շրջանակներում չօգտագործել որևէ խոսք, արտահայտություն կամ եզրույթ, որն ուղղակիորեն կամ անուղղակիորեն կխարխլի հայ ժողովրդի միասնականությունը, կվիրավորի, կզրպարտի որևէ անձի։ Հանրային խոսքում, քաղաքական պայքարի շրջանակներում չօգտագործել որևէ խոսք, արտահայտություն կամ եզրույթ, որն ուղղակիորեն կամ անուղղակիորեն կարող է բացասականորեն ազդել հանրության բարեկրթության վրա ու խարխլել հանրային բարոյականությունը։ Հանրային խոսքը, քաղաքական պայքարը, սեփական վարքը կազմակերպել բացառապես ազգային և պետական շահի բացառիկ գիտակցումով, որպես սեփական սերունդների համար ցանկալի ապագայի գրավական։ Հարգելի գործընկերներ, այս հայտարարության տեքստը մշակվել է հաշվի առնելով այն, որ հանրության շրջանակներում կան խորը մտահոգություններ։ Լավ, մենք ինչպես ենք այս քաղաքական թունավոր միջավայրում կազմակերպելու և անցկացնելու արտահերթ ընտրություններ։ Իմ հաղորդագրությունը բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մտորում են այս հարցի շուրջ, ես ունեմ մեկ պատասխան։ Որևէ քաղաքական ուժ, որը չի արձագանքի այս հայտարարությանը, կամ կշարունակի այն խիստ դատապարտելի վարքագիծը, որը կա այսօր, ատելության խոսքի, զրպարտության, վիրավորելու և այլ ոչ թույլատրելի մեթոդների, այդ քաղաքական ուժը պիտի զրկվի որևէ քաղաքացու քվեից։ Այդ քաղաքական ուժը չպիտի ստանա վստահություն
հետագայում թե խորհրդարանում հայտնվելու, թե իշխանություն ձևավորելու, թե Հայաստանի Հանրապետության ապագան որոշելու համար։ Մեր քաղաքացիները պիտի մերժեն բոլոր այդ քաղաքական ուժերին։ 2018 թվականին դեռևս մենք գիտեինք եւ կանխազգում էինք, թե ինչ պետք է կատարվի հետագայում, եթե այն ատելության միջավայրը, որը դուք ձևավորեցիք, հարգելի գործընկերներ, իդեպ այս ամբիոնից խոսեցիք ամեն ինչի մասին, այո, եղել են դրական փոփոխություններ, բայց ամենամեծ վատությունը, որը դուք արեցիք այդ երկրին, դա հարությանը սև ու սպիտակների բաժանելը, հարության շրջանում ատելություն տարածելը, հարևանին հարևանի հետ գժտացնելը, բարեկամին բարեկամի հետ, ընտանիքներ բաժանելը, այո, կան նման երևույթներ, հարգելի գործընկերներ, դա ամենամեծ վատությունն է, որը դուք արեցիք այս երկրին։ Նույնիսկ պատերազմի օրերին, երբ մարդիկ ասում էին, լավ, մենք իբր թե միասնական էինք, ինչու մենք պարտվեցինք։ Ես ասում եմ ոչ, մենք միասնական չենք, որովհետև մենք միասնական չենք եղել հոգեպես եւ բարոյապես։ Մեզ բաժանել են եւ ամեն քաղաքական ուժ բաժանել է իր քաղաքական շահերից ելնելով, առանց հասկանալու, որ սա մի ազգ է, որը պիտի ունենա նպատակ եւ քայլի այդ նպատակին ընդառաջ։ Բայց ցավոք սրտի մենք այսօր ունենք մի իրավիճակ, որ մարդկանց մոտ հարց է առաջանում. շարունակել ապրել այս թունավոր միջավայրում, թե հեռանալ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը այստեղ չէ, երևի վերաբերմունք է ցուցաբերում։ Ես ուզում եմ ասել հետևյալը. այսօր տեսանյութ էր պտտվում, որտեղ փորձում էին հեռախոսով տեսանկարահանել վարչապետի որդուն եւ նրան անհանգստացնել։ Դա ինձ տհաճություն է պատճառում, հարգելի գործընկերներ։ Դա դատապարտելի է, բայց դա որտեղից է եկել։ Ինչու մենք պիտի հասնեինք այսօրվան, որ որևէ պաշտոնյա արդեն վախենար իր ընտանիքի համար, որ որևէ պաշտոնյա իր գործը անելիս մտածեր, որ իր զավակին կարող են ինչ-որ տեղ, ինչ-որ մարդիկ իր քաղաքական հայացքների եւ անցած ճանապարհի համար նեղեն։ Սա է եղել ձեր ձեռքբերումը 3 տարվա ընթացքում, հարգելի գործընկերներ։ Եվ ինչպես նկատեց իմ գործընկեր Տիկին Հովսեփյանը, որը ես եւս նկատել եմ, եթե իհարկե ամեն ինչ դուք ճիշտ եք արել, ինչու ենք մենք այսօր արձակվում։ Ինչու է առաջացել քաղաքացիների այն պահանջը, որ այս խորհրդարանը այլևս չի ծառայում Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդ հարցը ձեզ տվել եք։ Ինչու է առաջացել փոփոխության պահանջը, եթե դուք ասում եք ամեն ինչ լավ է եղել եւ մենք ենք լինելու, մենք ենք ապագան։ Դուք ինքնախաբեությամբ եք զբաղվում, հարգելի գործընկերներ։ Ես հուսով եմ, որ այս քաղաքական հայտարարությունը անպատասխան չի մնա եւ քաղաքական ուժերի կողմից կլինի պատասխան արձագանք, բանավոր կերպով, հայտարարության կերպով, որ մենք միանում ենք, որովհետև սա պատասխանատվություն է, եւ ես կրկին ուզում եմ հիշեցնել մեր քաղաքացիներին, բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք իրենց գոնե մեկ պաշտոնյայի կամ պաշտոնական ներկայացուցչի դեմքով տարածում են ատելություն, զրպարտություն, թունավորում են քաղաքական միջավայրը, պղծում են խորհրդարանը, պղծում են կառավարությունը, պղծում են այս երկրի վարկանիշը, իրենք իրավունք չունեն լինելու Հայաստանի Հանրապետության պաշտոնյա, խոսելու Հայաստանի Հանրապետության անունից եւ ղեկավարելու, կառավարելու Հայաստանի Հանրապետության ապագան։ Ես բոլորին մաղթում եմ համբերություն, զսպվածություն եւ ողջախոհություն։ Շնորհակալություն։ Կարեն Սիմոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ամեն անգամ, երբ խոսում ենք հեղափոխությունից, հեղափոխական գործընթացից, միշտ իմ միտք է գալիս երկու պատմություն, մեկը կապված մեր հայ իրականության հետ, մյուսը արտերկրից, փորձեմ կարճ երկուսին անդրադառնալ։ 1917 թվականի բոլշևիկյան հեղափոխությունից հետո, երբ Հայաստանում 1920-21 թվականին հաստատվեցին խորհրդային կարգերը, մի այսպիսի դրվագի անդրադարձել իր պատմվածներից մեկում Վախթանգ Գանանյանը։ Հերոսը պատմվածքի, որի ազգանունը չեմ ասում ցավոք սրտի, ուներ երկու պաշտոններ համատեղում՝ արտաքին գործերի կոմիսարի
եւ պարեն մասնատրման կոմիսարի, այսինքն մինիստրի, որը զբաղվում էր նյութական ռեսուրսների բաշխմամբ եւ տրամադրմամբ։ Երկուշաբթի, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին տվյալ անձը հեղափոխական կառավարությունում աշխատում էր որպես արտաքին գործերի կոմիսար, ընդունում էր արտաքին պետությունների պատվիրակությունները եւ մնացած օրերին աշխատում էր որպես ռեսուրսների կառավարիչ կոմիսար, որը տրամադրում էր պետության ունեցած ռեսուրսները քաղաքացիներին եւ զբաղվում էր սնունդի եւ այլ խնդիրների բաշխմամբ։ Մի օր արտաքին գործերի կոմիսարը որոշում է հերթական հանդիպումից հետո տեսնում է, որ գույքային վիճակը լավ չի իր մոտ, ավելի կոնկրետ իր շալվարը ծակվել է եւ որոշում է գրությունով դիմել պարեն մասնատրման ժողովրդական կոմիսարին, որը նույն ինքն էր։ Եվ մի երկար գրություն է գրում, որ մենք ամոթ է, որ նման ձևով ես ընդունում եմ արտասահմանյան պատվիրակությունների, խնդրում եմ ինձ տրամադրել մեկ շալվար, որպեսզի կարողանամ բարետես արտաքինով ներկայանալ միջազգային հանրության, միջազգային պատվիրակությունների առջև։ Եւ մոռանում է դրա մասին։ Հաջորդ օրը առավոտյան գնում է մյուս աշխատանքին, քարտուղարուհին ծիծաղելով գալիս է, ասում է դուք նամակ ունեք արտաքին գործերի կոմիսարից։ Ասում է ինչ է ուզում։ Ասում է դե մի զույգ շալվար։ Ասում է ինքը չգիտի երկրի վիճակը ինչպես է։ Մարդիկ սոված են, մարդկանց բան չի հասնում, ինքը շալվարի դարդին է, գրեք մերժել։ Սա չգիտեմ իրականություն է թե չէ, այս պատմվածքը ինձ է հասել, բայց նա վկայում էր այն մասին, թե տվյալ քաղաքացին ինչքան էր հավատում այն հեղափոխությանը, որ իրականացրել էր, եւ այն գործընթացներին, որ տեղի էր ունենում։ Իհարկե, անցել է 70 տարի, մենք այլ կերպ ենք վերաբերվում 1917 թվականի բոլշևիկյան հեղափոխությանը։ Մենք այլ ձևով ենք վերափոխում ու մոտենում հարցերին, բայց տվյալ մարդիկ, ովքեր դրա մասնակիցներ էին, այլ կերպ էին վերաբերվում։ Եվ երկրորդ պատմվածքը կախված է մի հայտնի հեղափոխականի հետ, որը հայտնի է Էրնեստո Գևարա որպես Չէ Գևարա։ Կա այսպիսի, չգիտեմ, լեգենդ, նույնիսկ թե իրականություն, երբ հեղափոխության իրականացումից հետո անտառում հեղափոխական ջոկատը հավաքված է լինում, Կաստրոն հարցնում է, ձեր մեջ կա էկոնոմիստ։ Գևարան, որ մի քիչ այն կողմ է նստածնում, ուղղակի լսում է, ձեր մոտ կա կոմունիստ, ձեր մեջ կա կոմունիստ։ Եվ ինքը ձեռք է բարձրացնում, այո, ասում է ես եմ։ Այդ պատասխանի արդյունքում հեղափոխությունից հետո Գևարան ընտրվում է Կենտրոնական բանկի նախագահ Կուբայի։ Կրթությունով բժիշկ, մասնագիտությունով եւ գործունեությունով հեղափոխական Գևարան ոչ մի բան պատկերացում չուներ Կենտրոնական բանկի կառավարման մասին։ Եվ նշանակվեց Կենտրոնական բանկի նախագահ, որը նույն համատեղում էր պաշտոնը։ Շատ կարճ ժամանակամիջոցում Էրնեստոն հասկացավ, որ ինքը չի կարող այդ պաշտոնը զբաղեցնել, որովհետեւ ուղղակի չունի այն գիտելիքները, որ իրեն պետք է անհրաժեշտ են այդ գլխավոր կարևորագույն պաշտոնը զբաղեցնելու համար։ Եվ շարունակեց իր հեղափոխական գործունեությունը այլ պետություններում։ Այստեղ կարևորը հետևյալ է երկու պատմություններում ինձ համար։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ եւ դրա ներկայացուցիչները պետք է հավատան այն առաքելությանը, հանուն որի իրենք եկել են քաղաքական ասպարեզ։ Ուժեր կան, որոնց առաքելությունը եւ նպատակը դա հեղափոխություն իրականացնելն է։ Ուժեր կան, որոնց առաքելությունը դա էվոլյուցիոն ճանապարհով զարգացման հասնելն է։ Երբ 2015 թվականին ստեղծում է Լուսավոր Հայաստանը, մեր հիմնական նպատակներից մեկը մեր միջավայրի բարելավումն էր։ Աստիճանական բարելավումը, որը պետք է բերեր ամուր, պինդ, հենքի եւ մենք պետք է կարողանանք գործել շատ հստակ նոր միջավայրում եւ նոր պայմաններում։ Եվ այդ խնդրի այդ առաքելության, եթե կուզեք, հիմնական գործունեությունը, որ մենք տեսնում ենք առաջին հերթին կրթության բարեփոխման մեջ։ Իրականում իմ գործընկերներից մեկը նշեց, որ հիմնական բոլոր խնդիրները Հայաստանի Հանրապետությունում եղել են քաղաքական, ես ստիպված եմ հակադարձել եւ ասել, որ բոլոր մեր խնդիրները եղել են կապված կրթության հետ։ Այն կրթական համակարգը, որը գործել է Խորհրդային Միության տարիներում, միգուցե բավարարել է Խորհրդային Հայաստանին։ Սակայն նոր Հայաստանի Հանրապետությունը պետք է ստեղծեր իր կրթական համակարգը, ինչը չի եղել, դա բացթողում է եղել 30 տարիների։ Եվ հիմա այդ բացթողումը շարունակում է նաև այս իշխանությունը։ Ինչու՞։ Օրինակի համար վերցեք, կրթական համակարգի ձևը մնացել է նույնը։ Բովանդակությունը փոխվել է, բայց ձևն ու բովանդակությունը պետք է լինեն համահունչ։ Դու չես կարող հին ձևի մեջ նոր բովանդակություն մտցնել։ Սկսում է անախրոնիզմի առաջանում, այսինքն սկսում են իրար հետ հստակ չաշխատել այդ համակարգերը։ Եվ այստեղ կարևորվում է արդեն նոր որակի, նոր ստանդարտի կրթական համակարգի ձեռքբերումը։ Իհարկե դա բարդ է լինելու, դա երկար է լինելու, դա դժվար թե կարողանա մի իշխանություն իրականացնել, բայց մեկը պետք է սկսի։
Բայց մյուս կողմից դուք խոսում եք նրա մասին, որ անընդհատ մանկապարտեզներ եւ դպրոցներ եք վերանորոգել, ինչը շատ լավ է, բայց տենդենս կա, որ դպրոցները գնալով փակվել են։ Այստեղ ձեր մեղավորությունը ես չեմ կարող ասել, որ կա ձեր մեղավորությունը, դա ընդհանուր դեմոգրաֆիկ տենդենս է, բայց այդ տենդենսի դեմը պետք է առնել ինչ-որ մի ձևով, որովհետեւ դպրոցները շարունակվել են փակվել, ու կապ չունի այստեղ իշխանություննով է։ Եթե այս ամեն ինչը շարունակվեց, ուղղակի վաղ թե ուշ Հայաստանի Հանրապետությունն ունենալու այնքան բնակիչ, որը հնարավորություն չի ունենալու ապահովել այս երկրի կենսագործելիությունն ու հիմնական պայմանները։ Այս տենդենսի դեմ պետք է առնել։ Ինչպես եղած բնական աճը բավարար է, որ ուղղակի բնակչության թիվը ավելանա։ Շատ պարզ, մեր մոտ պարզ վերարտադրության մոդելն է աշխատում։ Սակայն եթե մենք հնարում ենք մեր արտագաղթի թվերը, որը չի նվազել, իրականության եկեք խոսենք, արտագաղթը չի նվազել եւ չի նվազում մինչ այսօր։ Բնակչության թիվը գնալով ավելի է կրճատվելու։ Եւ ինչ որ ձևով պետք է սրա դեմը կարողանանք առնել։ Կրթական համակարգի էջի մասին ես խոսեցի կրթական բարեփոխումները։ Նաեւ սրա ազդեցությամբ են պայմանավորված այն դեգրադացումը, որը տեղի ունեցել այդ համակարգում։ Այս համակարգը, այսինքն վերափոխելու անհրաժեշտության կարիք կա։ Եվ լուսավոր Հայաստանի համար մեկ խնդիրը այս պարագայում դառնում է արդեն կրթական համակարգի բարեփոխումը։ Այն ինչի համար իմ թիմը հավաքվել էր 2015 թվականին։ Բազմաթիվ նպատակներ կային, բայց խնդիրը ինձ համար մեկն է կրթության համակարգի բարեփոխումը։ Չունեցանք նոր կրթական համակարգ, մենք մարելով գնալու ենք։ Որովհետև նոր կրթական համակարգը դա նոր ձևն է, որը կհամապատասխանի եղած բովանդակությանը։ Եղած բովանդակությունն էլ արդեն բազմազան է ու նույնը չէ ինչ որ նախկինում։ Ես դրա համար խնդրում եմ նաև այս իշխանությանը, թեպետ սա վերջին հավաքն է, որ եւ ազգային ժողովը կունենա, չնայած եւի քարոյել կլինի, բայց վերջը ես կուզեմ, որ մնացած բոլոր ազգային ժողովները իրենց արժեվ ունենան այդ հետեւյալ խնդիրը՝ բարեփոխել կրթական համակարգը։ Ես չեմ խոսում վերափոխելու մասին։ Իրականում այն ինչ որ տեղի է ունեցել նախկինում, դրանք վերափոխումներ են։ Դրանք ինչ որ բան ավելացրել են, ինչ որ նոր հնարավորություն ստեղծել են, ինչ որ լավ տարբերակներ տվել են, դրանք լավ է որ դա կա։ Չեղածից լավ է, բայց հարցը նա մեջ է, եթե մենք համեմատում ենք նախկինի հետ, մենք տեսնում ենք, որ այն ինչ որ արվում է, կարող ենք ասել, որ լավ է, բայց եթե մենք համեմատում ենք դրա իդեալական վիճակի հետ, տեսնում ենք ինչքան է հեռու իրականում տեղի ունեցող գործընթացները։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ մեր Հայաստանի Հանրապետության համար առաջին ամենակարևորագույն խնդիրը պետք է լինի կրթական համակարգի բարեփոխումը։ Այդ գործընթացը, այդ բարեփոխումը տևելու է մոտավորապես 10-12 տարի։ Մինչև այն ժամանակը, երբ ավարտի այս նոր համակարգում ընդունված առաջին աշակերտը, ավարտի դպրոցը վերջինը։ Եվ արդյունքում մենք կարող ենք ասել, որ նոր մի սերունդ, նման սերունդ փոխվելու արդյունքում Հայաստանի Հանրապետությունը կկարողանա ունենալ մի անդառնալիության կետ, երբ այլևս մենք չենք կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունը կկանգնի ներկա մարտահրավերների ու սպառնալիքների առջև։ Միայն այդ կրթական բարեփոխումը մեզ հնարավորություն կտա պահպանել ու գոյատևել որպես ազգ, որպես պետություն եւ որպես անհատներ պատմության մեջ։ Շնորհակալություն։ Մխիթար Հայրապետյան։ Ազգային ժողովի մեծահարկ փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, այսօր տարատեսակ ելույթներ լսեցինք, եղան նաև որոշ լեգենդար ելույթներ, որոնց չարձագանքելը մեծ ջանքեր է պահանջում իհարկե, բայց այնուամենայնիվ չեմ տրվի սադրանքին եւ կկենտրոնանամ բացառապես իմ ասելիքի վրա։ Վարչապետը իր այսօրվա ելույթում հանգամանալից կերպով խոսեց վերջին 2-3 տարիների արված աշխատանքի մասին, խոսեց քաղաքական թիմի ձեռքբերումների մասին եւ դա համոզիչ էր, որովհետև փաստարկված էր, հիմնավոր էր, թվերով էր, անքննելի էր։ Հետևաբար կարծում եմ հավելյալ ասելիք այս մասով, այս պահին, այստեղ ես չունեմ եւ կցանկանայի այլ բանից խոսել հանրության հետ։
թե օրինակ ինչպիսին էր իշխանության ընկալումը մեր հասարակության, մեր հանրության շրջանում մինչև 2018 թվականը։ Կար մտածողության կարծրատիպ, թե իշխանություն նշանակում է իշխել։ Կար արժեքային մոլորություն, թե իշխանությունը արտոնված առավելություն է։ Կար կեղծ դիրքավորում, թե իշխանությունը ասում է, իսկ մյուսները լսում են։ Ինչպես օրինակ դատական նիստերից մեկի ժամանակ լսեցինք, թե ինչպես ասացին. ես կասեմ, իսկ դու նստած կլսես։ Կար խեղաթյուրված օրինաչափություն, թե օրենքը օրենք արարողի համար գոյություն չունի։ Այսինքն օրենք արարողը վեր է օրենքից։ Եվ կար դաժան իրողություն, վախ իշխանությունից, ատելություն եւ վերջին հույսով սպասում։ Եվ այս ռեալությունների հանրագումարն էր, որ շփոթմունքի մեջ գցեց այդ ստերեոտիպներին սովորած, մոլորությունները ընդունած, այն դիրքորոշման հետ ցավոք սրտի համակերպված եւ օրինաչափությանը հավատացող շատ ու շատերին։ Եվ եթե սրան ավելացնենք նաեւ երկար սպասումից հոգնած մեր ժողովրդի պահանջը, այն է ամեն ինչ եւ հիմա եւ միանգամից, ապա ավելի քան աննախանձելի էր այս իշխանության նորովի կայանալու ճիգը իրավամբ ժողովրդի իշխանություն լինելու տեսլականը։ Ես չեմ եկել ամբիոնի մոտ արդարանալու, արդարացվելու, իմ քաղաքական թիմի համար արդարացումներ փնտրելու, որովհետև ինչպես նախկինում այսօր էլ ունեցել ենք բավարար չափով կամք ու համարձակություն խոսելու թե մեր սխալներից, թե մեր բաց թողումներից, բայց սխալներ, որոնք հետապնդում են ցանկացած իշխանության բոլոր ժամանակներում եւ ամենուր։ Ուստի ինչպես ամբողջ աշխարհին, այնպես էլ մեզ պատած համավարակի, իբրև ծանր ժառանգություն մեզ բաժին հասած օրահաս արհավիրքի, մինչև հիմքերը հավիրված տնտեսության մասին ես կլռեմ, որ չարդարանամ։ Կլռեմ նաև մեր բնական ռեսուրսներով սակավ երկրի ամենաթանկ ռեսուրսի վերակենդանացման վիճակում գտնվող կրթության և գիտության վիճակի մասին, որ կրկին մեզ չարդարացնեմ։ Չեմ խոսի նաև այս իշխանության դեռևս նոր թափ հավաքող լոկոմոտիվի ընթացքի ամեն մի մետրի վրա կառուցված կամ կառուցվող տարբեր տարատեսակ ուղեփակոցների մասին, որոնցից յուրաքանչյուրը իր կասկածելի հնարավորություններով գուցե հասնում էր մի ամբողջ պետական բյուջեի։ Ես իմ ուղերձը պարզապես կհղեմ Հայաստանի Հանրապետության նոր իշխանություններին, ովքեր էլ որ նրանք կլինեն։ Առաջին, իշխանություն նշանակում է քեզ իշխանության բերած ժողովրդի կամքը իրականացնող։ Երկրորդ, իշխանությունը արտոնություն չէ, այլ արժանապատիվ պարտականություն։ Երրորդ, իշխանությունը միայն ասող բերան չէ, այն գուցեև ավելի շատ լսող ականջ։ Չորրորդ, քո իսկ կողմից հռչակված օրենքի ուժը հենց քո իսկ կողմից կատարման մեջ է։ Եվ հինգերորդ, իշխանություններից վախով և ատելությամբ
լծված ժողովուրդը միայն մեկ բանի է սպասում՝ դրա վախճանին։ Հիմա հարց եմ տալիս ինձ, մեզ, մեր քաղաքացիներին։ Արդյոք մեզ, մեր քաղաքական թիմին հաջողվեց թեկուզ եւ մասնակի այս կարճ ժամանակահատվածում իրողություն դարձնել իշխանության այս իդեալը։ Արդյոք մեզ հաջողվեց հնարավորինս կոտրել մտածողության ստերեոտիպերը, շտկել արժեքային մոլորությունները, փոխել կարծրացած եւ կեղծ դիրքավորումները, բոլորի համար միանշանակ դարձնել օրենքը։ Ես այս հետևությունները եւ հարցի պատասխանը թողնում եմ մեր հանրության դատին։ Իսկ այդ դատին մենք հնազանդ ենք լինելու եւ այս իշխանությունը լծված է լինելու այդ կամքի իրացմանը, այսչափ ծանր, բարդ ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Պապկին Թունյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչու որոշեցի ելույթ ունենալ, այն էլ այսքան երկար տևած նիստից հետո, երբ հիմա բոլորը արդեն հոգնած են, թվում է պարզ տեխնիկական ինչ-որ բան ենք անում, հիմա երկրորդ անգամ պետք է վարչապետին չընտրենք, որպեսզի պրոցեսը շարունակվի, բայց այս ամեն ինչի մեջ ահագին մեծ սիմվոլիզմ կա։ Մենք հիմա կես ժամ հետո կատարելու ենք մի գործողություն, որից հետո ազգային ժողովը արձակվելու է։ Իհարկե հետո ազգային ժողովը իր լիազորությունները շարունակելու է որոշ ժամանակ, այսինքն մենք աշխատելու ենք մինչև հաջորդ խորհրդարանը ձևավորված կլինի, բայց այս շատ կարևոր ու երևի Հայաստանում աննախադեպ քայլ է, երբ որ իշխանությունը ցանկանում է վերահաստատել իր մանդատը ու վերստանալ հասարակության վստահության քվեն։ Ու այդ առումով շատ լավ առիթ է, որ փորձենք մի հատ հետահայաց հասկանանք մենք այս 2.5 կամ 3 տարվա ընթացքում ինչ ենք արել, ինչ չենք արել։ Վարչապետը իր ելույթում ամփոփ նշեց այն անելիքները կամ այն բարեփոխումները, որոնք կատարվել են, անդրադարձավ նաև հնչած քննադատություններին, գործընկերներս նույնպես անդրադարձան թե արածներին, թե չարածներին, թե քննադատություններին։ Ես ինքս չէի ուզենա հիմա կենտրոնանալ թվերի վրա, պատասխանել պետական պարտքի, վարկերի, աղքատության, արտագաղթի, մնացած այդ քննադատություններին, մեր քայլերին, նախկինում կատարվածին, որովհետև կարծում եմ նախընտրական շրջանում դրա առիթը ունենալու ենք ու ես շատ մեծ պատրաստականությամբ կներկայացնեմ համ մեր արածը, համ մեր սխալները, համ իհարկե այն քննադատությունների պատասխանները, որոնք հնչելու են։ Այս առումով կարծում եմ ոչ ժամանակի պակաս է լինելու, ոչ էլ հարթակների պակաս։ Ու կսկսվի այդ շրջանը կխոսենք։ Բաներ կա, որ մենք արել ենք, բաներ կա, որ մենք չենք արել, բաներ կա, որ մենք սխալ ենք արել, բաներ կա, որ մենք դանդաղ ենք արել, ու ես ուզում եմ ներողություն խնդրել մեր հայրենակիցներից, մեր սխալ արածների, մեր դանդաղացների կամ չհասցրածների համար, մեր տեմպի համար երևի մի քիչ պետք է ավելի արագ լինենք, եւ այս ամենը իհարկե փաստա, որը ոչ մեկը չի հերքի, բայց փաստա նաև այն հանգամանքը, որ մենք այստեղ եկել ենք աշխատելու իշա Հայաստանի Հանրապետության, այստեղ ոչ մեկը չի եկել, որպեսզի իր բիզնեսի համար հարմար տանիք ապահովի, կապեր ստեղծի, մարդիկ այստեղ բոլորը աշխատում են իրենց ոլորտում կամ իրենց այդ առնչվող ոլորտներում որևէ քայլ առաջ կատարել, որ մենք ունենանք այն երկիրը, որի մասին մենք միշտ երազել ենք։ Ու կարծում եմ, որ մարդիկ դա շատ լավ հասկանում են։ Այս ընթացքում մեզ շատ են քննադատել, վիրավորել, հայհոյել,
պատերազմից առաջ էլ, պատերազմից հետո էլ ու եղել է որ պատասխանել ենք այդ քննադատություններին, եղել է որ չենք պատասխանել, լուր կուլ ենք տվել այդ ամեն ինչը ու այդ փոխադարձ վիրավորանքների մթնոլորտը հասել է այնտեղ, ցավոք սրտի եմ սա ասում, որ ընկերական հարաբերություններ են խզվում, գործընկերային հարաբերություններ են խզվում ու դա ոչ միայն հոգեբանական վատ ազդեցություն ունի, այդ ապակառուցողական մթնոլորտ է ստեղծում ու ազդում է բացասաբար ամեն ինչի վրա, սկսած են ամենամանր գործարքներից մինչև ամենախոշոր բաները, որ կարող են մեր երկրում տեղի ունենալու։ Ու այս մթնոլորտով ու այս տրամադրություններով մենք ոչ միայն չենք հասնի մեր նպատակներին, այլև մի բան էլ հետ կգնանք։ Ու այս նույնը կարծում եմ, բայց հույս ունեմ, որ կսխալվեմ, շարունակվելու է նաև նախընտրական շրջանում, բայց պիտի հասկանանք, որ մարդիկ հոգնել են այս ամեն ինչից։ Մարդիկ շատ պարզ բան են ուզում, մարդիկ ուզում են ապրել լավ երկրում։ Հիմա մենք այստեղ խոսում ենք, մեզ լսում են, հետո կքննարկեն, մեկնաբանություններ կգրվեն, հոդվածներ կգրվեն, մեզ լսողները նույնպես կարծիք կարտահայտեն, բայց մարդուն օրինակ հետաքրքրում է հիվանդանոցում գտնվող իր հարազատի վիճակը, մարդուն հետաքրքրում է իր երեխայի ուսման բարձի վճարը, մարդուն հետաքրքրում է թե իրեն որ հրավիրել են հարսանիք կամ ծնունդ, ինքը գնա թե չգնա, որովհետև մտածում ենք այդ գումարը ունի թե չունի։ Սենց պարզ հարցեր կա, որ թվում է մենք մեկ-մեկ ինչ-որ թեմաներից ենք խոսում, բայց իրականությունը ավելի պարզ է ու կենտրոնում մարդն է ու Հայաստանի քաղաքացին, որը ունի իր խնդիրները ու շատ վատ է, երբ որ քաղաքական նպատակներին հասնելու համար մենք նաև այդ խնդիրները ուզում ենք խորացնել, այսինքն գնալ ինչքան վատ, այնքան լավ տարբերակով այդպես չի լինում ու դրանից բոլորս ենք տուժում։ Պարոն Գորգիսյանը մի միտք ասեց, որ սա խղճի ընտրություն է լինելու, լրիվ համաձայն եմ պարոն Գորգիսյան, սա խղճի ընտրություն է, խղճի մասին խոսելիս երևի մեզնից յուրաքանչյուրն էլ պետք է պատասխանի ինքը հայլում է շնայելով, թե ինքը որքանով է իր խղճի հետ մաքուր։ Ես ինքս, իմ գործընկերները մեր խղճի հետ մաքուր ենք։ Ես երբ տուն եմ գնում գիշերը, գլուխս հանգիստ եմ դնում բարձիս, որովհետև ես գիտեմ միգուցե բաներ կա լավ չեմ արել, բաներ կա սխալ եմ արել, բայց ես անկեղծ եմ արել, ազնիվ եմ աշխատել ու եթե վաղը ես իմ երեխաներին, հետո նաև թոռներին պատմելու լինեմ կամ իրենք ինչ-որ մի բան իմ մասին ուրիշ տեղից լսեն, հաստատ գլուխները չեն կախելու։ Այսօր մթնոլորտը շատ այլասերված ու կեղտոտված է, բայց համոզված եմ, որ ժամանակը ամեն ինչ դնելու է իր տեղը։ Այսօր մեզ մեղադրում են ամենավերջին մեղքերի մեջ, հայրենիք ծախելու մեջ, թրքահաճո լինելու մեջ, բայց ես գիտեմ, որ հայրենիքը կենացներով չեն սիրում, ելույթներով չեն սիրում ու ստատուսներով չեն սիրում։ Հայրենիքը սիրում են անկեղծ ու ազնիվ աշխատելով ու էֆեկտիվ աշխատելով, որովհետև եթե մենք անկախությունից ի վեր այդպես աշխատենք, մենք այսօր լրիվ ուրիշ հարցեր ենք քննարկելիս լինելու, այդ միանշանակ։ Ու ամփոփելով ուզում եմ ասել, որ երբեք ուշ չի դասեր քաղելու, մեջքը շտկելու ու լուր, բայց էֆեկտիվ ու ազնիվ աշխատելու համար։ Ով կլինի իշխանության, այդ էական չի։ Էականը այն է, որ այդ իշխանությանը ձևավորի ժողովուրդը ու վստահի այդ իշխանությանը։ Իսկ ժողովուրդը հավատացեք, որ չի սխալվում նման հարցերում։ Ես մի անգամ մի հատ արտահայտություն արեցի իմ հարևան Պողոսի մասին, Ամուլսարի թեմայի մասին խոսելիս ու ասածս ընդամենը այն էր, որ կան մասնագիտական հարցեր, որտեղ որ պետքա կրթական որոշակի ցենս կամ գիտելիք, որ մարդիկ որոշում կայացնելիս մասնակցեն։ Օրինակ, եթե ինձ գան ասեն, իմ բարեկամին վիրահատեն ու գան ասեն, այսինչ գործողությունը ինչպես անենք, մի անգրագետ Պողոսել ես եմ, որ ես այդ թեմայի մեջ որևէ գիտելիք ու փորձ չունեմ ու ոչ էլ խորհուրդ տալու իրավունք։ Ես կարամ ընտրեմ այն բժշկին,
որին վստահում եմ, որ այդ վիրահատությունը անի, բայց ես չեմ կարող խորհուրդ տամ այդ մարդը այդ վիրադանակը ոնց օգտագործի կամ ինչ դեղամիջոց տա։ Այս միտքը հոլովեց, շրջանառվեց, դարձավ քաղաքական շատ հայտնի կերպար այդ մարդը, ու մեզ քննադատում էին, ասում էին, տեսեք, քաղաքացին ձեզ ընտրեց, դուք ինչպես եք խոսում, բայց հիմա ունենք մի իրականություն, երբ վիրավորում են ոչ միայն մեզ, այլև վիրավորում են մեզ ձայն տված 800-900 հազար մարդու։ Ու ասում են, որ դուք կոպիտ ասած անուղեղ եք, որովհետև դուք չգիտեք ինչպես ընտրություն կատարել։ Այս ամեն ինչը մարդիկ տեսնում են, ու քանի որ այդ Պողոսը իմ հարևանն էր, ես կարող եմ մի քիչ ավելի բացել փակագծեր, ինքը միգուցե անգլիագետ է, բայց ինքը հիմար չի, ու ինքը շատ լավ զգում է, ով ինչ է անում, ինչի համար է անում, ու իր իրական նպատակները որոնք են։ Ու ես ցանկանում եմ, որ անգամ մեզ քննադատողները ապրեն մի երկրում, որի մասին ես երազում եմ, ու որի մասին երազում են իմ գործընկերները։ Ու այդպիսի երկիր մենք հաստատ ունենալու ենք, այնպես որ այսօր կարող ենք ասել, որ սա ռեստարտի սկիզբն է, ու մենք այդ ռեստարտը հաստատ ունենալու ենք։ Շնորհակալություն։ Աննա Կոստանյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր այս երկարատև օրվա ընթացքում այս ամբիոնից շատ երկար խոսվեց ընտրությունների արված-չարված աշխատանքների մասին, նախընտրական հաշտ մթնոլորտ ձևավորելու մասին, բայց ես կուզեի անդրադարձ կատարել մեկ անձի, մեկ անհատի խնդրին, եւ այդ անհատին մեր հասարակության մեջ ամենտեղ կարելի է գտնել։ Ազգային ժողովի այսօրվա նիստով արձակման ընթառաջ խոսվեց արդարադատության ոլորտում բարեփոխումների մասին, բանտարկյալների շրջանում պատմական նվազ թվի վերաբերյալ, բայց պիտի ասեմ, որ արդարադատության բարեփոխման այս ցուցանիշը դեռ հավաստիքը չէ լիարժեք բարեփոխումների, քանի դեռ մեր հասարակության մեջ շարունակում են տեղ գտնել սպանություններն ու գողությունները։ Այնպիսի երևույթներ, ինչպիսին են երեխայի տարրական իրավունքների խախտումը, որը կարող է թույլ տալ դպրոցը, երեխայի սեռական բռնության ենթարկելուց հետո հանցագործների ազատության մեջ շատ հանգիստ շրջելը։ Զազրելի բանի մասին եմ խոսում, գիտեմ, բայց այսօր համակարգն ու օրենքները այնպիսին են, որ երեխա պղծողները անարդար արդարադատության շնորհիվ ազատ շրջում են փողոցներում, իսկ երեխայի սահմանադրությամբ ամրագրված իրավունքները խախտվում են, ծնողները հայտնվում են անելանելի իրավիճակում, սպառելով պետական բոլոր ատյանները եւ դառնում անկարող պայքարել անարդարության դեմ։ Եվ ձեր թվարկած մնացած բոլոր հարցերը, պարոն վարչապետ, բարեփոխումները, որոնք ներկայացնում եք որպես մարդու կյանքի բարելավման ուղղված ռեֆորմ, իջիկ են ցնդում, երբ այսպիսի երևույթները շարունակում են տեղ գտնել մեր հասարակությունում։ Այս մասով մենք անելիք ունենք, թե ոչ։ Ինչպես պիտի ծնողը պաշտպանի իր երեխային, երբ պետությունը իր ձեռքերը լվացել է։ Մի ուրիշ դրվագով մասնավոր դպրոցը, ընտրելով ծնողին ու աշակերտին ֆիզիկապես ու հոգեպես հալածելու տակտիկան, ծնողի բերանը փակելու նպատակով դպրոցում տիրող ամենաթողության մթնոլորտում առանձնահատուկ արհամարանքի է ենթարկում անչափահաս երեխային։ Հայաստանի Հանրապետությունում փաստորեն մասնավոր դպրոցի կամայականության պատճառով երեխան կարող է շուրջ 2 տարի կրթություն չստանալ, այո, Հայաստանի Հանրապետությունում։ Եվ երեխայի իրավունքները պաշտպանելու ընթացքում ծնողի կողմից ի դեպ ոչ թե իրավապահ համակարգի, այլ ծնողի կողմից բացահայտված մի շարք օրենքի կոպիտ խախտումները շարունակում են անտեսվել լիազոր մարմնի կողմից։ Իդեպ շատ եզակի դեպք է, երբ ծնողները դիտակցելով իրենց իրավունքները, ուսումնասիրելով օրենքները հետամուտ են լինում եւ փորձում պարզել իրենց երեխայի խախտված իրավունքների վերաբերյալ ինչ քայլերով կարող են
օգնել երեխային։ Օրենսդրությամբ նախատեսված բոլոր միջոցներին իդեպ դիմելով դպրոց, դատարան, հարկադիր կատարման ծառայություն, դատախազություն, մարդու իրավունքների պաշտպան, կրթության նախարարություն, սակայն դպրոցի դատավորների հարկադիր կատարման ծառայության, ոստիկանության, դատախազության, կրթության նախարարության աշխատակիցների կհամարձակվեմ ասել անգործության եւ ոչ կոմպետենտ մոտեցման հետևանքով ստեղծվել է բյուրոկրատիկ մի կծիկ, որը զրկում է երեխային ուսումից։ Այսպիսին է իրավիճակը։ Երբ մենք խոսում ենք կրթական բարեփոխումների մասին, չպետք է մոռանանք այդ մեկ անձի, մեկ անհատի մեկ խնդիրը։ Երկրի զարգացման հիմնասյուն կրթական, հանրակրթական, բարձրագույն կրթության ոլորտներում դեռևս շարունակում են ինտենսիվորեն տեղ գտնել օրինախախտումները ծանոթ, բարեկամ, խնամի, նախկին շեֆ մեխանիզմով։ Դպրոցում մարդիկ են տնօրինում, ովքեր ակնհայտ խախտումներ են թույլ տալիս եւ ինքնավստահ հայտարարում, որ իրենց ձեռքերն ամուր են եւ այնքան պինդ են նստած, որ իշխանությունը իրենց չի կարող հասնել։ Նախկինում այսպես էր, հիմա էլ է այսպես եւ ոչինչով իրավիճակը չի տարբերվում։ Դրա համար մենք շարունակում ենք անողոքաբար քննադատության ենթարկել նման երևույթների առնչությամբ հենց ձեզ, որովհետև շարունակում են նման երևույթները դեռևս տեղ գտնել մեր իրականության մեջ։ Եվ իդեպ բացահայտելուց հետո էլ падգամավորը իր բանուգործը թողած, հետաքննական աշխատանք է իրականացնում, ներկայացնում լիազոր մարմնին եւ լիազոր մարմնին մնում է ոչ այլ ինչ քան միջոցներ ձեռնարկել օրենքով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկելու օրենքը խախտողներին, պարզվում է ինչ օրինախախտները մնում են անպատիժ։ Ինչպես այս հարցի պատասխանները կարծում եմ պետք է տակ ինքներդ ձեզ եւ փնտրեք գտնեք այն օղակները, ովքեր որ ընդդիմություն են ստեղծում պետական համակարգի ներսում պարոն Փաշինյան, ինչպես մի անգամ մի առիթով հայտարարեցիք, համակարգը ընդդիմանում է։ Հիմա 2019 թվականից խոսում եմ մի շատ ահասարսուր երևույթի մասին, անչափահաս երեխայի նկատմամբ կատարված սեռական բնույթի բռնի գործողությունների վերաբերյալ եւ այս առնչությամբ կրկին մենք չունենք լուծում ծնողի համար այն աստիճան, որ ծնողը ինքնակամ գնում է եւ հրաժարվում է այդ գործի քննությունից, համարելով, որ երկրում չի փոխվել ոչինչ եւ երբեք էլ չի փոխվել ու փորձելով փնտրել եւ գտնել այնպիսի ատյաններ, ովքեր իրեն պարզապես դուրս կբերեն այս երկրից, որպեսզի ինքը երեխային նման մթնոլորտում չկարողանա չշարունակի մեծացնել։ Իդեպ այս հարցով պարոն Փաշինյան դիմել եմ ձեզ, բայց վարչապետի աշխատակազմից ուղարկված երկեջանոց ծավալով երեխայի այս գործի վերաբերյալ ընդհանրապես նկարագրական պատասխանից ավելի ոչինչ չէր պատասխանվել ձեր կողմից։ Գոնե մի հույս, որի վերջո ձեր կողմից այդքան շատ ընդգծվող արդարադատության հաստատման մի էպիզոդում նման հանցագործությունները անպայման բացահայտվելու են։ Հիմա սա խնդիր է, թե ոչ, կարծում եմ շատ լուրջ խնդիր է։ Մեր երկրում փաստորեն 3 տարում այդպես էլ այնքան բաղձալի օրինականությունը չհաստատվեց եւ մենք երբեմն հույսներս այս 3 տարիների ընթացքում կորցրել ենք, որի վերջո ապրելու ենք օրինական կամ արդար երկրում։ Իդեպ մի նորից մասնավոր խնդրի մասին էլ կուզեի խոսել, նախընտրական տրամադրությունների ծանդին։ Այսօր Երևան քաղաքում գողությունների թիվը աննախադեպ աճել է։ Ես չունեմ ձեռքիս տակ վիճակագրական տվյալներ, բայց վստահորեն կարող եմ ասել, որ թիվը աճել է, որովհետև ամեն օր օրական առնվազն մի քանի անգամ լսում ենք նման դեպքերի մասին։ Դա առնվազն Երևանում։ Փողոցներում իդեպ մուրացկաններն են շատացել, իսկ նրանց տարիքը երիտասարդացել։ Սա խնդիր է, թե ոչ։ Եվ մեկ-մեկ տպավորություն է ստեղծվում, որ երբ իշխանությունն իր ուշադրությունը կենտրոնացնում է մեկ հարցի վրա, մոռանում է մյուս խնդիրների մասին։ Վերջերս նաև լայն տարածում է գտել ու կրկին Երևանում մեքենաներից պետհամարանիշների գողանալու նոր պրակտիկան գիշերային ուշ ժամերին։ Իդեպ սա կարծես նոր ծառայություն լինի,
մեր հասարակության մեջ, եւ այդ նոր ծառայությունը ապահովում է շատ խնամքով գիշերը մեքենաների, պետհամարիչների գողություն եւ մեքենայի վրա թողնում են շատ կիրթ եւ գրագետ ձևով ձևակերպված ուղերձ, որով քաղաքացուն տեղեկացնում են. հարգելի քաղաքացի, ձեր պետհամարանիշը անկախ իմ կամքից հայտնվել է մեզ մոտ։ Եվ եթե ձեզ հետաքրքրում է այն վերադարձնել, կապվեք նշված տելեգրամյան համարով։ Եվ նաև զգուշացնում են, որևիցե կերպ ոստիկանությանը չդիմեք, որովհետև զուր կորուստ է լինելու ժամանակի, քանի որ մեր ծառայությունը գտնվում է օֆշորային գոտում եւ գումարները փոխանցվում են դուրս։ Եվ ինչ է մնում քաղաքացուն, ով պետությանը հարկ է վճարում իր գույքի համար, հարմարվել կամ համակերպվել այդ պրակտիկային, կապվել նոր ծառայության հետ եւ հնարավորինս անսակարկելի մատչելի գներով հետ վերադարձնել իր համարները։ Իդեպ ասեմ, որ այս մասով նախատեսում եմ օրենսդրական նախաձեռնություն անել առաջիկայում, բայց այս ամենից զատ ամենակարևոր չափանիշը կամ չափորոշիչը, ինչպես կուզեք ասեք, այս իշխանության կատարած աշխատանքի կամ քննադատության հանդեպ adekvat ռեակցիաների, դա հենց քննադատությունների հանդեպ անհանդուրժողականությունն է, որը ցավոք այդպես էլ այս իշխանությունը չփորձեց 3 տարիների ընթացքում շտկել։ Ես վերջում կուզեի եզրափակել հետևյալով. նախընտրական բոլոր քայլերում այն ընթացքում, որ քաղաքական ուժերը պետք է ցույց տան իրենց գործողությունների պլանը, մեր երկիրը ճգնաժամային իրավիճակից դուրս բերելու առաջին հերթին պետք է իրենց առջև մեկ նպատակ դնեն. հիշել միշտ պատերազմի մասին, թե ինչպես այն սկսվեց եւ ինչպես հրահրվեց, հազարավոր զոհերի մասին, գերեվարվածների մասին եւ Հայաստանի հանդեպ ոտնձգությունների մասին, ինչպես նաեւ Շուշին ու Հադրութը չունենալու մասին։ Եվ սա սրբագրելը անհնար է լինելու։ Իսկ սրա մասին մոռացողները ապահով Հայաստանի մասին երազելը անգամ պետք է մոռանան։ Հայրենիքը պաշտպանելը ամեն մեկի բանը չէ։ Հայրենիքը առաջին հերթին պատասխանատվություն է։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուքյան։ Պարոն Մարուքյանը ձայն է խնդրել նաև խմբակցության անունից, հետևաբար խնդրում եմ միացրեք ժամանակացույցը։ Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, քանի որ վարչապետի պաշտոնակատարը սկսեց ելույթը հաշվետվություն ներկայացնելուց, ես նույնպես ուզում եմ ըստ էության խոսել 19 թվականի հունվար ամսից մինչև այսօր, ինչ ենք ունեցել, եւ որպես հաշվետվություն նաեւ մեր մասով ասեմ, թե մենք ինչ ենք արել եւ ինչ ունենք այսօր։ Հեղափոխությունից հետո արձակվեց խորհրդարանը, 6-րդ գումարման խորհրդարանը, դեկտեմբերի 9-ին եղան ընտրություններ, այդ ընտրություններից հետո ձևավորվեց այս խորհրդարանը։ Այս խորհրդարանը ըստ էության սկսեց իր աշխատանքները որպես հեղափոխական խորհրդարան կամ հեղափոխության արդյունք խորհրդարան եւ մեզ բախտ վիճակվեց ըստ էության հեղափոխությունից հետո ընդդիմության առաքելությունը տանել, որը մի քանի անգամ մի քանի առիթով ասել եմ հեղափոխությունից հետո ընդդիմություն լինելը դա մոտավորապես անեծքի պես մի բան է, ինչու որովհետեւ հեղափոխական իշխանությունը ունի 80-90%-անոց վստահություն, խոսքը գնում է այն ժամանակ եւ ցանկացած անգամ ակնհայտ ցցում խնդրեմը կառավարության արչև ներկայացնելը դա դառնում էր հանրային մեծ արձագանքի առիթ, ես այսօրվա պես հիշում եմ, թողեք աշխատեն, ոչ մի սխալ չկա, դրան էր գումարվում ֆեյքային հարձակումները, քանի անգամ հաղորդումներով, դրան էր գումարվում բռնության կոչերը, անգամ քրեական գործեր կառուցված, ես հստակ ունեմ, որ բռնության
բռնություն գործադրելու մասին հաղորդագրություններ ենք մենք ստացել, այն բանի պատճառով, որ ես քննադատել եմ կառավարությանը, այսինքն ես արել եմ իմ աշխատանքը, իրացրել եմ իմ առաքելությունը, այսինքն այդ պայմաններում սկսել ենք աշխատել որպես ընդդիմադիր խմբակցություն եւ ամենաշատը թիրախավորվել, ամենաշատը հարձակման ենթարկվել այս խորհրդարանի դալիճում։ Այսօր էլ շարունակում ենք այդ ընդդիմադիր առաքելությունը, հենց հիմա խորհրդարանի արձակման այս նիստում։ Ճիշտն ասած, երբ որ լսում եմ այդ հաշվետվությունը, էլի նույն են տպավորություններ, եթե ամեն ինչ այդքան լավ է, եթե ամեն ինչ այդքան լավ է, այդքան լավ արդյունքներ կա, բա ի՞նչն է պատճառը, որ ըստ էության տեղից առաջ չենք շարժվել։ Եվ մենք գալիս ենք հանգում ենք այդ բանին, վիճակագրությանը, որ վիճակագրությունն է ներկայացվում, եւ ռեալ կյանքում են ինչ որ ունենք։ Առաջին օրից սկսած այն ռեֆորմները, որոնք խոսք են տրվել ժողովրդին, 1, երկրորդը, այն ռեֆորմների մասին, որոնց մասին խոսել ենք որպես ելք խմբակցություն, ելք դաշինք, 2, մենք լոբինգ ենք արել, որ դա իրականացվի։ Դրանք ըստ էության չեն իրականացվել, տարբեր նկատառումներով։ Այսինքն միշտ ես զարմացել եմ, ոնց եղավ, որ երբ որ ընդդիմության մեջ էինք, դա կարևոր էր, երբ որ իշխանությունը ա եկել ընդդիմության այդ մի հատվածը, այլևս այդ ռեֆորմը, որը որ լոբինգ ենք անում, այլևս կարևոր չի։ Ոնց է լինում, որ երբ որ ընդդիմություն ես, ունես մի համակարգ, մի արժեքների մասին ես խոսում, երբ որ գալիս ես իշխանության, դա ըստ էության փոխվում է։ Սկսած սահմանադրությունը փոխելուց, սկսած այս համակարգը փոխելուց, որը կոչվում էր սուպերվարչապետական համակարգ, որն ասում էր գոյություն չունի բան։ Եվ բոլոր այն թերությունները, որոնք նաև պատերազմից հետո դրանք դուրս եկան։ Որ վարչապետը ասում էր, սրա ինչն է սուպերվարչապետական համակարգ, գլխավոր շտաբի պետին չեմ կարողանում հեռացնել, չգիտեմ քանի օր, որ սուպերվարչապետական լիներ, շատ արագ կհեռացնեի։ Բայց ամեն դեպքում ուզում եմ ասել, որ այն ինչ որ տեղի է ունեցել, բոլորի աչքի առաջ է տեղի ունեցել, եւ բոլորը տեսել են, որ ընդդիմությունը ինչ է անում խորհրդանում, ինչպես է աշխատում, ասենք դատաիրավական ռեֆորմի ժամանակ վեթինգի սկզբունքների փաթեթը Լուսավոր Հայաստանը մշակեց ներկայացրեց։ Ուղի եթեր արվեց, որ վեթինգ են կանելու, դատարանները շրջափակեք, հետո տարբեր հարցազրույցներով ասվեց, որ վեթինգ չեն կանելու, ուրիշ բան են կանելու։ Այսինքն այն իմաստով, որ մենք այն ինչ որ կարայինք անեինք, որ ներդրում ունենայինք այդ փոփոխությունների մեջ, մեր մասով դա արվել ու արվում էր։ Բայց ինչ էինք ի պատասխան դրա ստանում։ Իսկ մոտ տպավորություն էր, որ բանա հոկտեմբերի 27-ի գործով մենք ենք անցնում, թե մարտի 1-ն ենք մենք կազմակերպել։ Այսինքն այն ագրեսիան, որ մեր նկատմամբ ա եղել, ես միշտ զարմացած եմ եղել։ Իսկ ագրեսիան որտեղից է։ Այսինքն այդ ագրեսիայի իմաստը որն էր ընդհանրապես։ Կամ ասենք ավելին ասեմ, բանը բազմիցս եք չէ հայտարարել, որ բռնությունը Հայաստանում տեղ չունի։ Այն ուժը, որ հայտարարում է բռնությունը Հայաստանում տեղ չունի, ասենք հարձակվում է ինձ վրա, ես բռնության եմ ենթարկվում, հետո որպես բան արդարացում ասվում է բանա, դե ինքն է պրովոկացրել։ Դա նույնն է, որ ասեմ, բանա, դուք որ մեղրի եք գնացել, դուք եք պրովոկացնում։ Դա նույնն է, որ ասեմ, որ վարչապետ ես աշխատում, դու պրովոկացնում ես։ Ոնց է, ինչն է ինքը պրովոկացրել։ Եվ այս այն է ինչ որ մենք տեսել ենք, այսինքն անգամ արած սխալը չընդունել մինչև վերջ։ Տված խոստումը, աջակցությունը ոչ մի ձևի, ոչ մի բան։ Եվ այդ իմաստով նաև գալիս է արդեն հիմա հարցը առաջանում։ Լավ, բա ինչի համար եք ուզում, որ կրկին վերընտրվեք։ Այդ հարցի պատասխանը դուք ուրիշ ձևի եք տալիս։ Դուք ասում եք մենք պետք է վերընտրվենք, որ այդ նախկին իշխանությունները չգան։ Ամբողջ կոնցեպտը դրա վրա է կառուցած։ Բայց եթե դուք ասում եք որ իշխանությունը ժողովրդի ձեռքերում է, ժողովուրդը ոնց կարող է նախկին իշխանությանը բերի իշխանության։ Բացառված բան է։ Այսինքն կա ըստ էության մանիպուլատիվ մի հնարք, որ ախպեր ջան, մեզ ընտրեք, եթե չէ, նախկիններն են գալիս։ Եվ ուզում եմ ասել, որ իշխանությունը հասավ իր ուզածին։ Ես ուզում եմ հիշեցնել վարչապետի մի ելույթ, որ այս ամյոնից ասեց. «Չեք ուզում մեզ քշեք, թող Սերժ Սարգսյանն ու Գագիկ Խաչատրյանը գան»։ Դա դեռ այն ժամանակ էր, որ ոչ այդ բևեռներ կային, ոչ դաշինքներ կային, ոչ ընտրություն կար։ Եվ ինչի էր դա ասվում, որտեղ այդ ձևի ընդդիմություն էր պետք իշխանությանը։ Այդ ձևի ընդդիմություն էր պետք։ Ու դուք հասաք ձեր երազանքին, դուք ստացել եք այդ երազանքը, որպես ընդդիմություն ասում եք, այդ ընդդիմադիրները էս են անում, են անում, էս սենց, այնենց, բայց այդ իմաստով մեր ժողովրդին ես ուզում եմ այս ելույթով նաև բացատրեմ,
որ ժողովուրդ ջան, ռևանշ չկա։ Հայաստանը հետ գնալ ձև չունի, որտեղ ձեր ձեռքերում է դուք էլ դա չեք անելու։ Բայց անիմաստ ձեզ վախացնում են, որ եկեք մեզ ընտրեք, որ նրանք չգան։ Եկեք մեզ ընտրեք, որ մենք բանանենք, շարունակենք հեղափոխությունը։ Կառավարության հայտարարած ռեֆորմները, ժողովուրդ ռեալ ռեֆորմ ըստ էության, ռեալ ռեֆորմ, որը կոչվում է ռեֆորմ։ Ըստ էության, ասենք, ես չեմ հիշում։ Խոսվեց գույքահարկի փոփոխությունների մասին, ամենամեծ դժգոհություն առաջացնող ռեֆորմներից է, եւ այն նաեւ անարդար է, որի մասին խոսել ենք։ Այն մարդիկ, ովքեր տուն են ժառանգել, բայց բան չէր, իրանց գույքահարկը աճելու է։ Պատգամավորներից մեկը ասավ, թող վաճառի գնա մասիվ ապրի։ Այսինքն ինչ կառավարությունն է որոշում, ով իր տատի ստացած կենտրոնի գույքը ոնց իրացնի։ Բնականաբար այդ ժամանակ ամեն մի ռեֆորմի ժամանակ մենք տվել ենք առաջարկներ։ Միշտ ներկայացել ենք այլընտրանք, բայց դա տոտալ մերժվել է այն սկզբունքով, որ մենք ամեն ինչ գիտենք, ամեն ինչի ձևը գիտենք, մենք սաղ գիտենք ոնց լավ անենք։ Բայց ձեր ամեն ինչ իմանալու, ամեն ինչ գիտենալու արդյունքը էս է այն ինչ որ կա։ Մի երկիր, այս որ խոսվում էր որ բանը, ինչ էր ասում, որ ամեն ինչ լավ է ժողովուրդը գիտի եւ այլն եւ այլն։ Ես չգիտեմ այդ հազարավոր մարդիկ ովքեր այս պահին ծանր վիճակում են հայտնված։ Ես չեմ ասել երբեք էլի որ սովի մատնվել բան, բայց ծանր վիճակում են հայտնված, թե հաշմանդամություն ունեցող, թե հարազատ կորցրած, թե անհայտ կորած, թե իրանց տուն ու տեղը կորցրած։ Այդ մարդիկ ոնց են նայում, նայում են որ ամեն ինչ նորմալ է եղել, այդպես եք կարծում դուք։ Հիմա նաև ուզում եմ անդրադառնամ կառավարության արդյունքներին։ Ժողովուրդ, միշտ ինչ է ասվել, որ ժողովուրդ ջան, մենք իշխանություն չենք, իշխանությունը դուք եք, եւ հետեւաբար մենք ինչ կապ ունենք։ Այսինքն ներկայացում այն ձևով, որ մեզանից բան մի պահանջեք։ Մեզանից բան մի ուզեք, դուք իշխանություն եք, դուք տենց ոնց կարող եք արեք։ Տնտեսական ծրագիրը ո՞րն էր։ Գնացեք եւ հարստացեք։ Պատերազմի ժամանակ ոնց էր։ Գնացեք պատերազմ եւ հաղթեք պատերազմը։ Այսինքն պայմաններ ստեղծող չկա, ձեզ բան տվող չկա։ Այդ ջոկատներ ստեղծելու պատմությունն եմ հիշում։ Գնացեք պատերազմ եւ հաղթեք։ Դա ինձ առաջվա լայվը հագնվեք, վերցրեք տնից բանը, բրոնեժիլետը, կասկեն, բան, սաղ դրեք եկեք։ Այսինքն այս իմաստով պետության պոզիտիվ պարտականությունների իմաստով ըստ էության թողվելա բարձի թողի։ Գնանք հեղափոխության ամենակարևոր խոստումներին, թալանը վերադարձնելու խոստմանը գնանք, որ խոստմանը գնանք, օլիգարխներ չլինելու խոստմանը գնանք, ընտրություններին փող չբաժանելու խոստմանը գնանք, այս ընտրությունները հիմա կտենանք, փողը բաժանում թե չի բաժանվում։ Բան ասեցիք, չլսեցիք։ Այսինքն այդ իմաստով այս ամեն ինչը ցցուն երևում է։ Մեդիա ազատություններից ենք խոսում։ Ես այսօր հստակ ասում եմ, ուղիղ մի տարի է եթերը փակ է։ Հստակ հրանք կա այս մարդուն չկանչել եթեր։ Հանրային մուլտիպլեքսի տարբեր մասնավոր հեռուստաընկերություններում։ Այսօր ասուլիսի ժամանակ, բրիֆինգի ժամանակ ասել եմ։ Էս է վիճակը։ Այսինքն որ մասնավոր հեռուստաընկերությունը հանրային ռեսուրս չի, հանրային ռեսուրս է։ Բայց ինչ է արվել, այս է, այսինքն այս հեղափոխական Հայաստանը սա է փաստորեն։ Հեղափոխական Հայաստանում բանը, եթերը կարա փակվի։ Հա։ Ձեզ պետք է չի որ կանչեն ախր, բայց մեզ պետք է որ կանչեն։ Մի բողոքում եք որ մեզ չի կանչել, ես չեն կանչել, որ ինչ անենք։ 2 օր առաջ նայում եմ նույն ֆրակցիայի 3 մարդ դեբատի է մասնակցում։ Իբր թե տարբեր մոտեցումներ են ներկայացնում։ Նույն ուժն է, գիտես, 3 տարբեր, ասենք դուք եք բողոքում։ Դուք բողոքում եք, որ դուք եթեր չունեք, հա։ Զարմանալի, շատ զարմանալի բան է։ Հիմա գնանք այս ընտրություններին։ Հիմա ուզում եմ ասել հետևյալը ժողովուրդ։ Այս միտքը էլի եմ ասել, էլի կրկնելու եմ։ Ինձ համար կառավարության գործունեության ինդիկատորը վերջին դեպքն է, որ տեղի է ունեցել թիվ 1 ինքնաթիռի հետ։ Դե թիվ 1 ինքնաթիռը կարա գնա միտեղ, որ ամենակարևոր ինքնաթիռն է, որը տանում է երկրի ամենակարևոր մարդուն։ Փչան է այդ միտեղը։ Դե ասենք ինչ ինդիկատոր եք դուք ուզում ներկայացնել, դա կարևոր ինդիկատոր է։ Հա, կարևոր ինդիկատոր է։ Ճիշտ է, հիմա կասենք դե ինքնաթիռը կարա փչանը, բայց դա ինդիկատոր է։
Դա սիգնալ է, որ պետական կառավարման համակարգում խնդրեմ կա։ Կադրային քաղաքականությունում խնդրեմ կա։ Հեղափոխությունը ա եղել իրավապահ համակարգում եք վստահել, պարոն Փաշինյան։ Ձեր վստահած մարդիկ ուր են։ Այսօր այդ մասին եմ խոսել։ Երեք նայում էի Օսիպյանն ասում, այո, ես այստեղ եմ, Ռոբերտ Քոչը։ Դե նշանակել ոստիկանապետ, որ այս երկիրը կարգի բերե։ Ես ուղղակի ապշած եմ, այսինքն այս մոտեցումներով բանը, մենք ուզում եք վերընտրվեք, որ շարունակեք դա։ Ինչի համար։ Մենք կոնկրետ առաջարկ ունենք։ Առաջարկը հետևյալն է. Սիրելի հայրենակիցներ, դուք տեսել եք, թե մեր երկիրը ոնց է ղեկավարվել անցած 27 տարիների ընթացքում, որ լավ ղեկավարվեր չէր լինի հեղափոխություն։ Եվ հիմա տեսել եք ոնց է ղեկավարվել այս 3 տարիների ընթացքում։ Կամած այն բարքերը, որոնք մերժվել են, հետ է եկել։ Կամած վերադառնում են այդ բարքերը։ Դա նշանակում է ոչ թե բանա հեղափոխության ուժը բանա անում, ռևերս է լինում, այլ դա նշանակում է, որ այն ինչ խոստումներ տրվել են, դրանք կամած փոխվեն, սկզբունքային բան չկա, սկզբունքները չեն պահվել, կոնկրետ սկզբունքները չեն պահվել։ Մի դեպքում մի ձևի, այս մեր դեպքում այս մեկը մեր մտերիմն է բան։ Այն անգամ ապիլյան հանձնաժողովից էի խոսում։ Այսինքն ինչա թե ապիլյան հանձնաժողովի ժամանակ պարզվել է, որ մինչև այդ ասենք գլխավոր շտաբի պետը ազատվեց։ Պարոն Քոչարյանը ասեց մեղավորություն ունի Արտակ Դավթյանը, հենց նշանակվեց, նայում ենք զեկույցում բան չկա իր մեղավորության մասին։ Այսինքն ով որ դեռ պետք է իրանց մասին բան չասել, ով պետք չի ասել նա մեղավոր է։ Դա չի, դա սկզբունքայնություն չի։ Դուք այդ ձևով ուր եք տանել այս երկիրը։ Հիմա մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք ժողովուրդ ջան, ձեր կյանքի 10%-ը տվել եք իմ քայլը դաշինքին կամ քաղաքացիական պայմանագրին։ Այդ 10%-ը, որ դուք եք կառավարել, մեր երկիրը 10%-ով չի զարգացել։ Ես չեմ ուզում թվարկել, թե ինչ տոկոսներով է հետ գնաց, որովհետև դրա մասին 3 տարի խոսացել ենք։ Դրա մասին 3 տարի խոսացել ենք։ Ես ուզում եմ ասել, որ 10%-ով քաղաքացու կյանքը չի լավացել։ Եվ կրկին շանս տալ մի ուժի, որը ուներ բացարձակ իշխանություն, բացարձակ աջակցություն, բացարձակ միասնականություն ամեն հարցում, որը տապալել է այդ ամեն ինչը, ասել, որ բանա, էլի շանս ենք տալիս բան, դա որևէ ձևի ինձ համար ընկալելի չի։ Եվ ուզում եմ ասել հետևյալը, նաև մյուս կողմից։ Ոչ թե պետք է մտածել, որ այս 3 տարին լավ չեն կառավարել, եկեք գնանք հետ բերենք նրանց, ովքեր որ մերժվում էին հեղափոխությունով, այլ չէ պետք է գնալ առաջ։ Իսկ առաջ գնալու համար պետք է կատարել փոփոխություն։ Հիմա մարդկանց ինչ եք դուք հրամցնում, ձեր մեդիաներով, նրանք իրանց մեդիաներով, որ այլ ընտրանք չկա, որոշեք, կամ բանն է, ընտրում եք Փաշինյանին կամ հենա իրան, գալիս են, ժողովուրդ գալիս են, ոնց եք ասում, գայլերը, հա, գայլերը գալիս են, գալխեղտները մենք եք, գելխեղտներն ենք, չգիտեմ, ոնց, գելերը, գելխեղտները, բան, այս պատմությունն է։ Մինչդեռ ես այն մոտեցմանն եմ, որ այս առաջին դեպքն է, որ գելխեղտները գելերին պաշտպանեցին ժողովրդից։ Գելխեղտները չլինեին, ժողովուրդը գելերի հարցը լուծել էր ամեն օր։ Ու դրա ունը դրեցին բան, համակարգային մոտեցումներ եւ բան։ Մենք այնպիսի համակարգ ենք ստեղծել, որ այդ համակարգը դրա համար բան անում։ Դրա համար այդ համակարգով գործում է։ Մեր առաջարկը հետեւյալն է։ 12 թվականին ես ընտրվել եմ падգամավոր։ Փաշինյանն էլ 12 թվականին ընտրվել падգամավոր։ Ես ընտրվել եմ մեծամասնական ընտրակարգով։ Ժողովուրդ, դուք ինձ տվել եք մի մանդատ։ Այդ մի մանդատը ես այն ձևով եմ օգտագործել, կիրառել, միսու արուն տվել այդ գործնեությանը, որ դարձել եմ 5-րդ գումարման ազգային ժողովի ամենաակտիվ падգամավորը պարլամենտ մոնիտորինգի տվյալներով։ Այդ մի մանդատով բազմաթիվ նախաձեռնություններ են իրականացվել, որից հետո ժողովուրդը գնահատել է այդ աշխատանքը, մենք ստացել ենք 3 մանդատ երկդաշինքի շրջանակներում։ Էլի ժողովուրդը գնահատել է այդ կատարած աշխատանքը, մենք ստացել ենք 7 մանդատի ձայն։ Այսօր ես էլ եմ հաշվետվություն տալիս։ Նայեք ում ինչ իշխանությունն եք տվել, նայեք ում ինչ եք տվել, մեկին մի մանդատ, մեկին ամբողջ իշխանություն, բացարձակ սահմանադրական մեծամասնությունից անդին, եւ ով ինչով է զբաղվել։ Եվ դուք որոշեք, սիրելի հայրենակիցներ,
Որտեղ ես ձեզ վստահեցնում եմ, այս process-ը անայլընտրանք process չի։ Այս process-ը ունի հնարավորություն փոփոխության։ Եվ այս process-ը իր հնարավորություններով պետք է կապիտալիզացնել։ Այլապես անիմաստ կդառնա ընդհանրապես երկիրն այս վիճակում ընտրություններին գնալու բոլորիս կոնսենսուսը։ Եթե մենք ըստ էության վերարտադրում ենք այն ինչ որ կա, կամ ստանում ենք մի խորհրդարան, օրինակ, որտեղ դուք եք ու նրանք, որ այս կողմից գորան հողատու, այնտեղից գորան հողատուն դու ես։ Դավաճանը դու ես։ Այսինքն, եթե դա է ձեր երազանքների խորհրդարանը, սիրելի հայրենակիցներ, ձևավորեք այդպիսի խորհրդարան։ Ձեր ձեռքում է, որոշողը դուք եք։ Բայց ես կարող եմ ասել, որ դուք ունեք այդ հնարավորությունը, եւ վստահ եմ կա այլ ընտրանք, եւ պետք է գնալ քվեարկել այդ այլ ընտրանքի օգտին, որը ինչ իշխանություն որ տվել եք, ինչ շափաբաժնով որ տվել եք, իջարս չի օգտագործել։ Իշահ այս պետությանը օգտագործել։ Որտեղ ինչ լծակ ունեցել ենք, իշահ այս պետությանը օգտագործվել։ Դա եղել է Ստրասբուրգում է իշահ օգտագործվել։ Եղել է Վաշինգտոնում է իշահ օգտագործվել։ Եղել է Մոսկվայում է իշահ օգտագործվել։ Մեր գիտելիքը, մեր ներուժը, մեր փորձը ամեն կերպ, երբ որ կրքերը այնքան են պրկվել, որ մարդիկ մտածում են, որ հեսա արունա թափվելու, էլի մենք ենք մտե process-ի մեջ ամեն ինչ խաղաղացրել։ Այդ որ ասվում էր քիչ առաջ, որ ով կպատկերացներ, մենք կառավարեցինք այս ճգնաժամը, ինչ խաղաղություն եղավ, այդ խաղաղության մեջ մենք մեզ ներդրում ունենք։ Մեծ այսօրվա խաղաղության մեջ, ներքաղաքական խաղաղության մեջ։ Եվ այդ իմաստով սա նաև հաշվետու շրջան է եւ դատելու շրջան է, այո։ Ոչ թե պատերազմի վերաբերալ դատելու, որը որ շատ է ասվում, որ գնում ենք ժողովուրդը թող դատի ով ամեղավորով չէ, ոչ ժողովուրդը չի կարող պատերազմի հարցով դատել, դեռ ժողովուրդը փաստեր չունի։ Երբ որ խումբը կստեղծվի, կքննի այդ ժամանակ փաստեր կլինի խոսանք։ Բայց դատելու յուրաքանչյուրի գործունեության մասին, թե ով ինչ դերակատարում է ունեցել, երկրում խաղաղություն, ներքաղաքական խաղաղություն ապահովելու պահելու, թե օթից բան գտնելու եւ տուրբուլենցիաների մեջ մտցնելու երկիրը։ Մենք գալու ենք յուրաքանչյուր համայնք մեր ծրագրերով, մեր մոտեցումներով։ Եվ ակնկալելու ենք, որ բնականաբար դուք բազմապատկեք այն մանդատները, այն հնարավորությունը, իշխանության այն տարածքը, որը դուք կարող եք տալ մեզ եւ լիազորել, որ ձեր իղձերն ու երազանքներն իրականացնենք։ Նրանք, ովքեր արդեն լիազորվել եւ չեն իրականացրել ձեր իղձերն ու երազանքները, ոչ մի ձևով արդարանալու ոչ տեղ ունեն, ոչ էլ արդարանալու տեղն է ընդհանրապես, որովհետեւ վերջին հաշվով մարդուն տալիս է հնարավորությունը նա պետքա օգտագործի։ Չի ստացվում։ Նույնն էլ Աստվածաշնչում էլ ասվում, որ ասվում է, որ երբ որ տնկին արդյունք չի տալիս, ինչ են անում։ Արմատախիլ են անում, որովհետև արդյունք չի տալիս, չորացել է։ Չեն սպասում, որ մի օր կարող է ծաղկի, չի ծաղկում։ Չկա այդ ծաղկելու հնարավորությունը։ Չկա ոչ մի ձևի ծաղկելու հնարավորությունը չկա։ Կողքից օգնող ջրողներին էլ մի բան էլ մուննաթ են գալիս։ Ասում են, չէ, մի ջրեք, թող չորանանք։ Թող չորանանք, գան մեզ հանեն, գցենենք ու։ Էսա այն ինչ որ եղել է, եւ այո, պնդում եմ, որ կա այլ ընտրանք, քվեարկեք, սիրելի հայրենակիցներ։ Իմ քայլը խմբակցության անունից խոսի խմբակցության ղեկավար Տիկին Լիլիթ Մակունցը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ելույթի սկզբում թույլ տվեք անդրադառնալ որոշ դրվագների, դիտարկումների, ընդդիմադիր մեր գործընկերների կողմից, որոնք արվեցին։ Նախ, երբ խոսվում է ատելության խոսքի մասին, Տիկին Սամսոնյանը խոսեց այդ մասին, ես կարծում եմ դժվար չէ մոնիթորինգ կատարել, մոնիթորինգ անել եւ պարզել, թե ով է տարածում ատելության խոսքը, ով ինչ բառապաշար է օգտագործում եւ ինչպես Տիկին Սամսոնյանը ձևակերպեց, ով է թունավորում մթնոլորտը։ Նաեւ կարծում եմ, որ լավ կլիներ, որ երբ Տիկին Սամսոնյանը հայտարարության տեքստ է ընթերցում, ապա իր ելույթի վերջին հատվածը չհակասեր հայտարարության բովանդակության շեշտադրումներին։ Սա շատ կարևոր եմ համարում։ Խոսվեց
մյուս գործընկերոջ կողմից մանկապղծության մասին եւ անհանգստություն հայտնեց իմ գործընկերը, ուզում եմ հիշեցնել, որ մանկապղծության դեմ կոնվենցիային ձեր խմբակցությունը չի քվեարկել։ Եվ կարծում շատ կարևոր կլիներ այդ թեմայով նույնպես ձեր դիրքորոշումը արտահայտել այն պարագայում, երբ դուք ունեք նման անհանգստություններ։ Խոսվեց գողության թվերի մասին, որ գողության թվերը աճել են։ Այնինչ նախորդ շաբաթ մենք լսեցինք դատախազի զեկույցը եւ դատախազը պաշտոնապես հայտարարեց, որ գողության ցուցանիշները նվազել են։ Եվ եթե մենք խոսում ենք պատասխանատվությունից, երբ մեր ընդդիմադիր գործընկերները խոսում են պատասխանատվությունից, կարծում եմ նման հայտարարություններ հնչեցնելը պետք է որ պատասխանատու դիրքերից արվեն եւ ճշտվեն։ Կամ իմ մյուս գործընկերը, պարոն Խաչատրյանը, COVID-ի հետ կապված հանձնաժողովի հետ կապված նշեց, որ այն գործում է հունվար ամսից եւ տպավորություն ստեղծվեց, թե իմ քայլը խմբակցությունը գործընկերային չի։ Ուզում եմ հիշեցնել, որ COVID-ի քննության հանձնաժողովը ստեղծվել է խորհրդարանում 2020 թվականի հուլիսի 2-ին։ Իմ քայլը խմբակցության падգամավորների եւ նաեւ իմ ջանքերով այն երկարաձգվել է եւս 6 ամսով եւ հուլիս ամսից մինչ օրս մենք ունեցել ենք 4 նիստ։ Այսինքն այս ամենը շատ կարեւոր է, գիտեք, երբ խոսում ենք պատասխանատվությունից, ճշմարտությունը հանրությանը մատուցել եւ չներկայացնել այն աղավաղված։ Ասում եք, եթե ամեն ինչ լավ է, բա ինչու ենք գնում ընտրությունների։ Սա ասում եք ի պատասխան փաստարկված թվային ցուցանիշների, թե ինչ է կատարվել այս տարիների ընթացքում։ Ես ուրախ եմ, որ ձեր դիտարկումներում դուք չեք կարողանում գտնել մեկ անգամ թիվ, որը հակասում է եւ չի համապատասխանում իրականությանը եւ հնչում է ի պատասխան ընդհանրապես հռետորական հարց։ Իսկ գնում ենք ընտրությունների, որովհետեւ ստեղծված քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը քաղաքական մեծամասնությունը գտել է հենց ընտրությունների տեսքով։ Եվ ընդ որում այն պարագայում, երբ քաղաքական դաշտում մեծամասնությունը գտնում էին, որ դրա կարիքը չկա։ Խոսում եք ընդդիմության նկատմամբ քաղաքական ճնշումներից, նկատի ունեմ Լուսավոր Հայաստան խմբակցության նկատմամբ քաղաքական ճնշումներից, այն պարագայում, երբ դա չկա։ Եվ խնդրում եմ, մի փորձեք ստեղծել այնպիսի տպավորություն, այսպես հալածյալի կերպար ստանձնել, որովհետև արժեքային մակարդակում դա դեմ է մեր սկզբունքներին, եւ չունենք ոչ դա անելու ցանկություն, ոչ էլ նպատակ։ Քիչ անց, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, քիչ անց մենք խորհրդարանում քվեարկելու ենք, որի արդյունքում ազգային ժողովը իրավունքի ուժով կարձակվի եւ հունիս ամսին տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ կարծում եմ, եւ իհարկե խորհրդարանը շարունակելու է իր գործունեությունը, բայց կարծում եմ առիթ է, որպեսզի շնորհակալություն հայտնեմ նախ իմ քայլը խմբակցության անունից նախ խորհրդարանական ընդդիմությանը։ Չնայած այն հանգամանքին, որ մենք ունեցել ենք շատ տարբեր հարցերում տարաձայնություններ, բովանդակային տարաձայնություններ, միևնույն հարցի խնդրի լուծումը գտնելու կապակցությամբ։ Եվ այն, որ ընդդիմությունն ունի, ինչպես պարոն Գաբրիելյանը նշեց, օրենքի ընդունված օրենքների թվականակը ցուցանիշներ ընդդիմության կողմից, կարծում եմ դա նույնպես վկայում է հիմնականում արդյունավետ համատեղ աշխատանքի մասին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ քայլը խմբակցությանը, որովհետև հատկապես վերջին ամիսների ընթացքում, պատերազմից հետո, իմ քայլը խմբակցությունը քաջ գիտակցել է այն պատասխանատվությունը, որը կրում է երկրում կայունություն ապահովելու համար եւ երկիրն անցնցում պահելու, որը կարող էր հանգեցնել արտաքին, ինչպես նաեւ անվտանգային սպառնալիքների։ Եվ կամք դրսևորել հարթ կերպով դժվարություններով այս հանգրվանին հասցնելու, որն իհարկե հեշտ չի եղել, հաշվի առնելով այն ճնշումները, ահռելի ճնշումները, որը եղել է թիմի նկատմամբ հավաքական առումով եւ անհապտապես յուրաքանչյուր պատգամավորի նկատմամբ։ Եվ ամենակարևորը, շնորհակալություն
Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայ ժողովրդին։ Որովհետև այս ընթացքում, որտեղ պետք է քննադատել եք, որտեղ պետք է սատարել եք, որտեղ սխալվել ենք, փորձել եք ուղղել մեր սխալները։ Որովհետև հավատացել եք, որ եթե մեզ քննադատեք, մենք ականջալուր ենք լինելու ձեր քննադատություններին, որ եթե ուղղեք, մենք կուղվենք։ Այո, գուցե սխալվել ենք ու թերացել որոշ դեպքերում, ինչպես բոլոր իշխանությունները։ Բայց մենք մեզ պատվիրակված գլխավոր հանձնառությունը կատարել ենք։ Դուք մեզ պահ եք տվել ամենաթանկը, ձեր իշխանությունը, որը մենք թույլ չենք տվել ֆիզիկական, բարոյական, ինչպես նաև կյանքի սպառնալիքի ներքո խլել ձեզանից։ Եվ այսօր մենք ձեզ պատկանող իշխանությունը ձեզ ենք վերադարձնում։ Որպես ժողովրդի մանդատը կրող քաղաքական մեծամասնություն, մենք հաստատակամ ենք Հայաստանի Հանրապետությունում անցկացնելու ազատ, արդար, թափանցիկ, օրինակարգ ընտրություններ եւ ժողովրդի կամքի ոտնահարման ցանկացած փորձ ու դրսևորում ընտրությունների ընթացքում վստահաբար արժանանալու է ամենախիստ համարժեք արձագանքի։ Իմ քայլը խմբակցությունը այսօր ձեռնպահ է քվեարկելու վարչապետի թեկնածուին, որով եւ հնարավոր կլինի հունիս ամսին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Շնորհակալություն։ Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի եզրափակիչ ելույթը։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի արձանագրում անել վերջին մեկ ամսվա ընթացքում ես այս ամբիոնից շատ երկար ըստ էության ժամերով խոսել եմ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացից բովանդակային առումով, խոսել եմ պատերազմից եւ դրա կարևոր հանգամանքներից բովանդակային առումով եւ խոսել եմ վերջին 3 տարիներին Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններից ու բարեփոխումներից բովանդակային առումով։ Եվ ես արձանագրում եմ, որ այդ բովանդակային բարձրաձայնումների եւ արձանագրումներից հետո մեր ընդդիմախոսները ըստ էության որևէ բովանդակային հակադարձում չեն ունեցել։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Որևէ բովանդակային հակադարձում չեն ունեցել եւ սա ես չափազանց կարևոր եմ համարում։ Բայց ուզում եմ երկու հանգամանքի այնուամենայնիվ անդրադառնալ քիչ առաջ այս ամբիոնից հնչած հետեւյալ շեշտադրմանը, ինչքանով ենք մենք եղել սկզբունքային եւ ինչպես է որ մենք ընդդիմություն եղած ժամանակ մի բան էինք ասում, իշխանություն եղած ժամանակ բոլորովին այլ բան էինք ասում։ Ելք դաշինքի նախընտրական ցուցակում, նախընտրական ծրագրում կարևորագույն կետերից մեկը եղել է 20% համահարթ եկամտահարկի սահմանումը։ Ես ճիշտն ասած չհասցրի նայեմ, թե մեր գործընկերները այդ փոփոխությանը ինչպես են քվեարկել, կողմ են քվեարկել, թե դեմ են քվեարկել։ Ելք դաշինքի կարևորագույն դրույթներից մեկը եղել է համամասնական ընտրակարգի, այսինքն քաղաքական ընտրությունների անցնելը։ Եվ ես հիշում եմ, որ այն ժամանակ, երբ խորհրդարանում քննարկվում էր վերջերս համամասնական ընտրակարգի անցնելու տրամաբանությունը եւ մեր հարգելի գործընկերներ ցույց էին տալիս իրենց սկզբունքայնությունը, ինչպես համացանցում հայտնվեցին հայտնի ելույթների հայտնի կտորներ, որտեղ մարդիկ ավելի սկզբունքային էին կամ ավելի ճիշտ լրիվ հակառակն են ասում։ Այս թվարկումը դեռ երկար կարելի է շարունակել, բայց կարծում եմ այս երկու օրինակը բավարար է ցույց տալու համար այն ինչի մասին խոսվում է։ Ինչքանով ենք մենք սկզբունքային եղել
Գիտեք, ես կարող եմ մի բան ասել, մենք միշտ չի, որ գնացել ենք մեր քաղաքական շահի հետևից։ Սա ճշմարտություն է, բայց մենք միշտ գնացել ենք մեր հայտարարած արժեքների հետևից։ Հեղափոխությունից առաջ մենք հայտարարել ենք, որ վենդետաներ չեն լինելու եւ վենդետաներ չեն եղել։ Այո, մենք խոսել ենք արդարության ու արդարադատության մասին եւ ելի եմ ասում, վենդետաներ չեն լինելու մենք խոստացել ենք այն պայմաններում, երբ որ այո ունեինք անսահմանափակ իշխանություն ըստ էության ժողովրդի կողմից տրված։ Մենք խոստացել ենք, որ կադրային ջարդ չի լինելու եւ մենք խոստացել ենք, որ բոլորը ունենալու են նոր Հայաստանը կառուցելուն մասնակցելու իրենց հնարավորությունը։ Հիմա մեր երեսով են տալիս Օսիպյանին, այո, ինչի մենակ Օսիպյանին, էլի մարդկանց կարող են տալ երեսով։ Բայց ես հենց այս ֆոնին ուզում եմ ընդգծել այն, ինչ տեղի է ունեցել Իմ քայլը խմբակցության հետ։ 88 հոգանոց Իմ քայլը խմբակցությունը անցնելով ամենադաժան փորձությունների միջով այսօր միասնական է եւ կատարել է իր ամենամեծ առաքելությունը, ժողովրդից ստացած իշխանությունը վերադարձնում է ժողովրդին։ Այս դահլիճում նստած դահլիճի այս հատվածում նստած մարդիկ իրար հետ կապված չեն ոչ բիզնես, ոչ ինչ-որ այլ ստվերային կապերով, այս մարդկանց իրար հետ կապել են միայն արժեքները եւ միայն սկզբունքները։ Եվ կային մարդիկ, ովքեր օրինակ համոզված էին նոյեմբերին, հոկտեմբերին եւ նույնիսկ սեպտեմբերին, որ այդպես արդեն խոսվում էր, որ 20 հոգի պետք կլինի, չգիտեմ, $5 միլիոն կդնեն, $10 միլիոն կդնեն, $50 միլիոն կդնեն եւ Իմ քայլը խմբակցությունից 1000 ներողություն այդ արտահայտության համար 20 հոգի, 23 հոգի կներեք արտահայտությանս համար կգնեն։ Մենք տեսանք դրել, չգիտեմ որտեղ են դրել, բայց ես չեմ կարծում, թե մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ Իմ քայլը խմբակցության հետ։ Եվ մենք տեսանք, թե նրանք, եւ կտեսնենք, թե նրանք, ովքեր ազգի, ժողովրդի, սահմանների, ծննդավայրի մտահոգություններով մտահոգված բան էին անում, տենց հեռանում էին, տեսնենք, թե ուր կհասնեն։ Ես կարծում եմ, որ նրանք հասել են արդեն։ Եվ ես այս առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել Իմ քայլը խմբակցությանը, որովհետև չգիտեմ Օսիպյաններ, Պողոսյաններ, էլ ինչեր կարող են բարձրաձայնել, բայց Իմ քայլը խմբակցությունը ապացուցեց, որ արժեքների մասին խոսակցությունը եւ սկզբունքների մասին խոսակցությունը դա ուղղակի կենաց եւ վերնագիր չէ, այլ դա մի բան է, որը կա, գոյություն ունի 21-րդ դարի Հայաստանում։ Եվ այս փաստն է, որ պիտի մեր ժողովրդին, մեր հանրությանը հպարտության առիթ եւ տեղիք տա։ Եկեք նայենք մեր խորհրդարանական պատմությանը։ Մենք անցել ենք 1998 թվականի փորձություն, 1999 թվականի փորձություն եւ եղել են խմբակցություններ, որտեղ թվում է թե հավաքվել են մարդիկ, ովքեր ամենածանր փորձություններով են անցած եղել, բայց նրանք այս փորձությանը չեն դիմացել։ Եվ ամենադաժան փորձությանը դիմացել են այն մարդիկ, ում հենց դա չի ներվում։
Հենց դա չի ներվում ձեզ, մեզ, դա չի ներվում, որտեղ մարդիկ չեն հասկանում, ոնց կարելի է չծախվել այն ժամանակ եւ բորսայում ամենամեծ եւ ամենաբարձր գներն են։ Հենց դա չի ձեզ ներվում, մեզ ներվում, ուրիշ որևէ բան չմտածեք։ Չի ոնց կարելի է չծախվել, չէ՞ որ միլիոններ, չգիտեմ։ Եվ այսօրը մեր ամենամեծ հաղթանակն է։ Ժողովրդի ամենամեծ հաղթանակն է։ Արժեքների ամենամեծ հաղթանակն է։ Բարոյականության ամենամեծ հաղթանակն է։ Հայաստանի Հանրապետության ամենամեծ հաղթանակն է եւ ապագայի ամենամեծ հաղթանակն է։ Եվ կրկին իմ շնորհակալության խոսքերը իմ քայլախմբակցությանը Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից։ Շնորհակալ եմ եւ որևէ մեկը չկասկածի, որ ապագա կա ապագա։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությանը պետք է հետևի քվեարկություն։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 140-րդ հոդվածի 5-րդ մասի համաձայն վարչապետն ընտրվում է անվանական քվեարկությամբ պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Այժմ քվեարկենք։ Քվեարկության է դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 1, դեմ 1, ձեռնպահ 76, որոշումը չի ընդունվել։ Հարգելի գործընկերներ, սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 149-րդ հոդվածի 3-րդ մասի եւ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 140-րդ հոդվածի 9-րդ մասի համաձայն Ազգային ժողովի իրավունքի ուժով արձակվում է։ Սրան հետևելու են նոր խորհրդարանական ընտրությունների նշանակումը, մինչ այդ, հարգելի գործընկերներ, մինչ նոր գումարման խորհրդարանի առաջին նիստը, մեր գումարման խորհրդարանը շարունակում է գործել իր լիազորությունների ողջ շրջանակներով, այնպես որ կհանդիպենք առաջիկայում ցտեսություն։